Հայաստանում տուրիստական գործակալություն ստեղծելու համար հարկավոր է անել հետևյալը. Գրանցել սահմանափակ պատասխանատվությամբ ընկերություն, վարձել գրասենյակ, արտերկրում գտնել տուրիստական ընկերություններ, որոնք կհյուրընկալեն ձեր հաճախորդներին. Mark Travel տուրիստական գործակալության տնօրեն Յանա Մովսիսյանը խորհուրդ է տալիս արտերկրի գործընկերների հետ ծանոթանալ անձամբ. Մենք մասնակցում ենք ամեն տարի տուրիստական ցուցահանդեսներին, հիմնականում որը տեղի ունենում Մոսկվայում, դա ամենամեծ ցուցահանդեսն է, գարնանային, որտեղ որ տեղի ունենում ծանոթությունները եւ ընկերություն է սկսվում, կարելի ասել այսպես։ Եվ ուսումնասիրելուց հետո իրենց ներկայացված պրոդուկտները, եթե դուր են գալիս մեզ, եթե գնային քաղաքականությունը հարմար է մեր երկրին, մեր տուրիստներին, դրանից հետո սկսվում է արդեն համագործակցություն։ Գործընկեր ընտրելիս եւ պայմանագիր կնքելիս կարևոր է հնարավորինս մանրամասն նկարագրել կողմերի իրավունքները ու պարտավորությունները։ Հակառակ դեպքում կարող են լուրջ խնդիրներ առաջանալ։ Կարող եմ մեկ օրինակ, որը սկանդալային, այսպես ասած, օրինակ էր, կապված տեստուր տուր օպերատորի հետ եւ Հայաստանի մեկ ուրիշ տուր օպերատորի հետ, որ չնայած տվյալ դեպքում անբարեխիղճ չէր գտնվել մեր Հայաստանի տուր օպերատորը ֆինանսական հարցերում, մի խոսքով կատարվեց հետեւյալը, որ տեստուրը լքեց Հայաստանի տուրիստական շուկան։ Տեստուր գործակալության շնորհիվ հայ զբոսաշրջիկները հնարավորություն ունեին 11 օր հանգստանալ Եգիպտոսում, վճարելով մոտ $350, ինչը ներառում էր և թռիչքի, և հյուրանոցում մնալու ծախսերը։ Այժմ Եգիպտոսում հանգստանալու ամենամատչելի գինը $650 է։ Փաստորեն մեր հայ տուրիստները զրկվեցին այդ մատչելի տուրերից դեպի Եգիպտոս, ամրանը դեպի Անտալիա։ Մի խոսքով, մենք կորցրեցինք ևս մեկ հնարավորություն։ Նորաստեղծ տուրիստական գործակալությանը սկզբնական շրջանում պետք կլինի ուշադրություն գրավել, սակայն հետագայում դրա կարիքը կարող է չլինել։ Մենք շատ մեծ գումարներ էինք ներդնում, երբ որ նոր էր Mark Travel-ը հիմնվել, դա 97, 98, 99 թվականներն էր։ Ուղղակի հետո մենք ձեռք բերեցինք մեր տուրիստների որոշակի շուկան, որ արդեն ճիշտ ասած երևի գովազդի կարիք էլ հիմա չունենք։ Գործակալության գովազդի տեղադրման ամենաարդյունավետ եւ մատչելի տեղը ըստ Յանա Մովսիսյանի տուրիստական ամսագրերն են։ Գործակալություն հիմնելիս գործարարը պետք է պատրաստ լինի աշխատել ամենատարբեր բնավորությունների մարդկանց հետ։ Մարդիկ կան, որոնք սիրում են բողոքել, գիտեք, ինչ որ մեկի համար ջուրը տաք է, բայց ինչ որ մյուսի համար սառն է, չի կարելի դրա վրա հիմնվել։ Մենք ուղղակի զրուցում ենք մեր տուրիստների հետ, բացատրում ենք, որ միգուցե ձեզ թվացել է կամ չգիտեմ ես, այդ հարցերը շատ հեշտ կարգավորվող հարցեր են։ Հարկավոր է պատրաստ լինել այն բանին, որ հաճախորդը միշտ չէ, որ գոհ է լինելու, անկախ նրանից, թե ինչքան լավ եք դուք կատարել ձեր պարտավորությունները։ Խոսքը գնում է հիմնական ծառայությունների մասին, որտեղ մենք պարտավորվածություններ ենք կրում եւ կատարում ենք այդ պարտավորվածությունները, բայց եթե տվյալ հանգստավայրում եկավ անձրև, ցավոք սրտի Mark Travel-ը ոչինչ չի կարող անել։ Իդեպ եղել է, գիտեք, այդպիսի դեպքեր, օրինակ Կանարյան կղզիներում եկել էր ձյուն, որը 30 տարի է չէր եկել Տեներիֆե կղզիում։ Եվ մեր տուրիստները զարմացել էին շատ եւ ինչ որ բողոքում էին, բայց դա աստուծ է կախված։ Մենք ոչինչ չենք կարող անել այդ դեպքում։ Զբոսաշրջիկի համար փաստաթղթեր պատրաստելու ընթացքում տուրիստական գործակալությունը կարող է խնդիրների առջև կանգնել նաեւ Հայաստանում։ Եթե տուրիստը մեկնում է մի երկիր, որտեղ որ պահանջվում է մուտքի արտոնագիր, հնարավոր է խնդիրներ ունենա, հնարավոր է տուրիստը մերժվի հպատոսական բաժնի կողմից ոչ միշտ հասկանալի պատճառներով։ Այս եւ մի շարք այլ բարդություններ համենայն դեպս չխանգարեցին Յանա Մովսիսյանին 14 տարիների ընթացքում հազարավոր հայ զբոսաշրջիկներ ուղարկել արտերկիր հանգստանալու։ Խորհուրդ կտամ չընկճվել սպասող խոչընդոտներից, ցանկացած բիզնեսը ունի իր դժվարությունները, և վերաբերվել հաճախորդներին այնպես, ինչպես որ կուզենայիք ձեզ վերաբերվեն։ Լևոն Ջանփոլադյան, Ազատ Գևորգյան, CivilNet.